Աստղերից գաղտնիք չունեմ դու իմ մեծ, իմ սրտի համար էլ շատ անկին ես, դու իմ հոգին ես, սրքը տուր, պատմեմ իմ սիրո մասին, արի որ հենց էսօր իրար հետ գնանք լուսին, սիրելը, ներելը շատ անկ է ինձ համար, տես երկինքը մեր համար կապել է կամար, ամենասիրուն աղջիկը իմն է, իմն է, իմն է, նրա տված պաչիկն անգին է, իմն է, իմն է, ամենասիրուն ութանքն է իմ, կյանքն է իմ, կյանքն է իմ, ամենամաքուր հեքիաթն է իմ, ու սրտի զարկն է իմ, սիրում եմ ես քեզ մինչև լուսի, հեքիաթից պոկված միակ լույսին, սիրո հույսը իմ, քեզ տեսել եմ ու ինձ մոռացել, ժպիտիտ գաղտնիքը իմ սրտում ես բացել է, սիրել, ներել, շատ անկել